կոմպետենցիաների խնդիրը իհարկե պետք է շատ սուր դնել։ Դրանով խնդրեմ պարոն Գասպարյանին նաև իր առաջի արձագանքը, շնորհակալություն։ Շնորհակալություն, առաջին արձագանքը միայն, որովհետև բովանդակային որոշակի նկատառումներ ունեմ, նախ ուզում եմ ասել, որ Genesis Armenia ուղեղային կենտրոնը եւ Հայաքվեն ազգային անվտանգության թե սպառնալիքների, թե ընդհանրապես հայեցակարգային մոտեցումների, թե ռազմավարության առումով նույն գծում են գտնվում գրեթե որոշակի տարբերություններով եւ բավական երկար ճանապարհ են անցել միասին համատեղ քննարկումների, այդ թվում տեքստային մտքերի փոխանակման, ոչ միայն զրույցների մակարդակով, ինչը բնականաբար հարստացում է մեր համատեղ գիտելիքների բանկը եւ այդ բանկը պիտի դրվի հանրության դատին եւ դառնա պետական քաղաքականության համապատասխան ինստիտուտների եւ գործիքակազմի որդեգրման դեպքում։ Քիչ առաջ պարոն Աթանեսյանը շատ հետաքրքիր դեպք մեջ բերեց, այսինքն իրադարձություն 2007 թվական, այո, մենք երկուսս էլ եղել ենք Դրաստամատ Կանայանի անվան ազգային ռազմավարական հետազոտությունների ինստիտուտում եւ որպես քաղաքագետներ մենք գիտենք նաեւ վանավիճել բազմաթիվ հարցերում։ Այստեղից պիտի սկսեմ որպես առաջին հայց, ինչը պարոն Չալաբյանը նաեւ ասաց, ես կտրականապես դեմ եմ մտքին, որ մենք ռազմավարական մտածողություն չունենք։ Դա սեփական ինքնությունը ոչ թե թերագնահատելու կամ գերագնահատելու, այլ լավ չճանաչելու կամ ուշադրություն չդարձնելու հետևանք։ Միթե հայության ռազմավարական մտածողությունը չէր առաջինը դիեզերքում կանխատեսել համաշխարհային ամենամեծ կրոնի ընդլայնումը։ Միթե մի ամբողջ ազգի գոյութենական առանցքը գրերի գյուտը ամենամեծ ռազմավարական ուղղությունը չէր հայության համար ընդհանրապես մտածողության առումով։ Միթե Ժան Բոդենից 4 դար առաջ Մխիթար Գոշի դատաստանագիրքը եւ պետության ձևերի եւ կառավարման մոդելների մասին նեոպլատոնական մոտեցումները ցույց տալ եւ ամբողջ աշխարհին նվիրել այդ ամբողջը ռազմավարական մտածողություն չէր։ Միթե Հովսեփ Էմինը, Մովսես Բաղրամյանը, Շահամիր Շահամիրյանը ռազմավարներ չէին աշխարհի մակարդակով, երբ ամբողջ բրիտանական նավատորմը թույլտվություն էր խնդրում իրենցից երթևեկելու կամ նավարկելու։ Ասել կուզի, մենք ավելի շատ կաղում ենք տակտիկայից։ Մենք իրար հետ լեզու գտնել չենք կարողանում։ Այս ռազմավարության հայեցակարգը, որը գրված է, դրա վառ ապացույցն է, որ մենք կարող ենք շատ լավ հեռանկարային մտածել, թե ինչպիսին պետք է լինի, բայց մենք գործիքակազմը, որով մենք այդ հարցերի պատասխանը կտանք, թե ինչպես պետք է լինի, այդտեղ կաղում ենք, ինչը պարոն Վարդանովը ալեգորիկ փորձեց նաև ներկայացնել։ Տեսեք, առաջին հայացքից ինձ համար սա շատ հոգեհարազատ փաստաթուղթ է, իհարկե կան լրջագույն խնդիրներ, որոնց պետք է ավելի ծանրակշիռ անդրադառնալ, դիցուկ առողջապահության ոլորտը չկար պարոն Քերոբյան այստեղ։ Եվ ես կարծում եմ, որ ցանկացած պետություն, որը ազգային անվտանգության ռազմավարությունը մշակում կամ հայեցակարգ է գրում, իսկ զուտ փակագից բացեմ, ես ավելի քան 14 տարի մինչև ինձ կհեռացնեին Երևանի պետական համալսարանից դասավանդել եմ իշարս այլ առարկաների, դասավանդել եմ նաև մի կուրս, հատուկ բարձր կուրսերի համար, որը կոչվում էր ազգային անվտանգության հայեցակարգերի համեմատական վերլուծություն, որտեղ Ճապոնիայից մինչև Միացյալ Նահանգներ, իտալական տարբերակներից հետաքրքիր տարբերակներն եմ ասում, հա։ Իսրայել, Թուրքիա, Իրան, ի վերջո այդ բոլորի վերաբերյալ մասնագիտական խոր գիտելիքներ եմ կարողացել ձեռք բերել եւ ինչն է ընդհանուրը, հա, փորձեմ ընդհանուրը ներկայացնել այդ հայեցակարգերի կամ ռազմավարությունների։ Հետ կոնֆլիկտային կամ հետ պատերազմական երկրի անվտանգային դոկտրինը իրավունք չունի
լինել կաղ, իրավունք չունի լինել անատամ, իրավունք չունի խոսել ընդհանրական փափկասուն խոսքերով եւ եզրույթներով։ Հետկոնֆլիկտային երկրի ռազմավարական վերազարթոնքի առանցքը պաշարված ամրոց դառնալու կոնցեպտն է։ Երբ դու խոսում ես համապարփական վտանգության մասին եւ փորձում ես ռազմավարական բոլոր մոտեցումները կենտրոնացնել պետության տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը եւ ընդհանրապես ինքնուրույնությունն ու անկախությունը պահելու հանգամանքի վրա, դու պետք է դուրս գաս սիմետրիկ ստանդարտ մոտեցումներից։ Ես կարծում եմ, որ նմանատիպ հայեցակարգերով մենք ամբիցիա չենք դնում մեր պետության մեջ։ Եվ վայն է եկել այն պետությանը, որը ամբիցիա չունի։ Հաթաթատաններս քաշում են։ Մա հարց եմ տալիս, կոռելացիան խնդրում եմ ասեք այս հայեցակարգի եւ անկախության հռչակագրում նշված նվազագույնի 2-3 դրույթների, կետերի բացակայության կամ արկայության միջև, որով այս պետությունը, մեր պետությունը հետ անուն չեմ ուզում տալ պարզապես չփախցեմ այս քննարկումը, բայց ստիպված եմ այլ եզրույթ չկա։ Հետ Նիկոլյան Հայաստանում արդյոք նմանատիպ հայեցակարգային մոտեցումներով մենք կկարողանանք դնել ամբիցիա եւ վերադարձնել այն շնատամները այս պետությանը, որպեսզի կարողանա շրջապատված կամ շրջափակված ամրոցի տրամաբանությամբ կարողանա աշխատել թե ոչ։ Ես այստեղ չեմ տեսնում դա։ Ոչ թե որովհետեւ մեր ընկերները թույլ են մայրենից կամ չեն կարող շնշող եզրույթներով լցնել փաստաթղթը։ Ոչ, ես չեմ տեսնում, որովհետեւ հասարակական տրամադրվածությունը չեմ տեսնում դա։ Այդտեղից է գալիս, որովհետեւ դուք ձեր ուժը, մենք մեր ուժը վերցնում ենք ժողովրդից, ժողովրդի կամքից, ժողովրդի ցանկությունից։ Երբ որ ըստ էության կքննարկենք, ես որոշ փոփոխություններ կառաջարկեմ ընդհանրապես, որովհետեւ մենք սովոր ենք թեզ անտիթեզի սկզբունքով աշխատել եւ յուրաքանչյուր փաստաթղթ որ տեսնում ենք, այդ անպայման պիտի մեր առաջարկները ներկայացնենք կամ ասենք որտեղ կարելի է ուղղել, որտեղ կարելի է ուղղորդել, բայց փաստաթղթը ընդհանուր առմամբ մի փոքր կարծր կոշտ տոնայնություն եթե ստանա, ինքը կարող է հավակնել այնպիսի ռազմավարության, որը այս տարածաշրջանում ոչ թե կխոսի միայն հայկական էթնիկ տարի կամ հայկական էթնոսի գոյատևման, այլ վստահ եւ խոստումնալից շարունակականության եւ զարգացման մասին։ Պարոն Գասպարյան, շնորհակալ եմ իրական, որ նշաձողը բարձրացնում եք, մենտալ ձեր հետ համաձայն է, որ դա պետք է անել, կարծում եմ, սակայն գուցե դա պետք է անել փուլային, քայլ առ քայլ, որպեսզի մենք մեր հասարակությանն էլ չկորցնենք ընթացքում եւ կարողանանք մեր հետևից տանենք։ Ես իրականում չչարաշահեմ իմ հարցերը եւ հնարավոր